մենք գնալու ենք դրան։ Շնորհակալ եմ։ Պարոն Կարապետյան, սկզբում առաջ կա շատ խանութների, ինչպես հատկանիշ, ստեղծել ցուցակ, կարող եք այս հարցը դեռ միշտ են տալու։ Մենք նորից վարչապետի թեկնածուի հետ կապել, բայց այս անգամ բացառման կարգով։ Ձեր թեկնածությունը արդյոք քննարկվում է վարչապետի թեկնածու լինելու հանգամանքի շրջանակում։ Եվ երկրորդ ուզում եմ ձեր ելույթին անդրադառնամ, դուք նշեցիք, որ տնտեսական ծրագրերով պետք է շատ խոսենք և քաղաքական սկսել են մարդիկ միայն իրենց մասին խոսել, միմյանց մասին խոսել։ Տեսեք, վեցի գործունեությունը ամբողջովին տնտեսական էր, բայց քաղաքական որոշման արդյունքում վեցի հետ կապված ամբողջ գործընթացները տեղի ունեցան։ Այսինքն դուք, եթե Հայաստանում սերտաճած է քաղաքականությունն ու տնտեսությունը, դուք ինչպես եք մաքուր տնտեսական քաղաքականություն վերցնելու։ Շատ լավ։ Առաջին հարցին երևի հղումը կտամ նախորդ հարցերից մեկին, որ ասել եմ, որ հունվարին պարզ կլինի։ Երկրորդ հարցը շատ հետաքրքիր հարց էր, հեցի հետ կապված։ Պատասխանեմ, կարևոր բան։ Երբ որ պրոֆեսիոնալներն են կառավարում, նրանք խոսում են կոնկրետ զարգացումից, էներգետիկայի զարգացումից։ Մեր էներգետիկան շատ մեծ մարտահրավերներ ունի, ավելի շատ մարտահրավերներ վատ իմաստով չէ, շատ լավ իմաստով, մեծ պերսպեկտիվաներ ունի ու շատ զարգանալու տեղ ունի։ Ցանկալի կլիներ, որ չքաղաքականացնեին նաև հեցի հետ կապված հարցերը և զբաղվեին հենց կոնկրետ տնտեսական գործունեությամբ։ Հենց իմ ասածն էլ դա է, որ նրանք անգամ տնտեսական գործունեության պարագայում քաղաքականացնում են այդ։ Всё։